Եզրագծից այն կողմ հայտնված մարդիկ եւ մարդկային ճակատագրեր յուրաքանչյուր աշխատանքային երեկո բարև ձեզ, դուք միացել եք երկրի գլխավոր թոք շոուին եւ դիտում եք կիսաբաց լուսամուտները։ Սահակի ու Մարիամի շքամուտքում սկիզբ առած ծանոթությունը սուրճի սեղանի շուրջ սիրո կանխարգուշակության բերեց։ Մեծ սիրով սկիզբ դրված ամուսնությունը դեռ երկար կապրեր, իսկ ծնված երեխան էլ ավելի կամրապնդեր։ Եթե կրկին սուրճի բույրով արբեցած տղամարդիկ չճոճեին այն։ Մարիամի հեռանալուց հետո Սահակը դստերը տեսնում է միայն խիստ անհրաժեշտության դեպքում։ Հայրական իրավունքները վերգտնելու նպատակով նա շտապեց երկրի գլխավոր թոք շոուի տաղավար՝ սուրճ տղամարդու բույրով կիսաբաց լուսամուտներից ներս։ Ասում են բոլոր ամուսնությունները նման են իրար, իսկ յուրաքանչյուր ամուսնություն հետաքրքիր է յուրովի։ Մեր առաջին հյուրը պատրաստ է պատմելու սեփական անհաջող ամուսնության մասին։ Սահակ Այվազյանն է հայտնվում կիսաբաց լուսամուտներից ներս, դիմավորեք։ Բարի երեկո Սահակ, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար եւ այսպես 2005 թվական ինչպես պատահեց ձեր կյանքի Մարիամը ձեզ։ Որ ես այդ մեի իմ 10-ընկերոջ։ Ահա։ Ընկեր ենք, գնում ենք դեմ երկու անգամ հրավիրեց, երեք անգամ հրավիրեց կոֆե խմելու։ Մարիամը ձեզ։ Այո, բայց տունը մարդ չկար։ Մարիամը այդ ժամանակ 8-րդ դասարանում էր սովորում։ Այո։ Հաճախ էր տղամարդկանց հրավիրում սուրճի։ Չեմ կարող ասեմ, քանի որ չեմ տեսել։ Իսկ դուք որպես, չգիտեմ, օտար տղամարդ, ձեր համար տարօրինակ չէ՞ որ տարօրինակը տարօրինակ է, որ տունել մարդ չկար։ Ու զարմանալու էր իմ համար, այսինքն կոֆեն խմել եմ ու շուտ հելել եմ հանգարց։ Հասուն չհրաժարվեցիք առաջարկից։ Չէ, չհրաժարվեցին, որովհետև ես հասկանալով տունը մարդ կլնի։ Ինչից էիք խոսում սուրճի սեղանի շուրջ։ Դե երկար չենք խոսած, բար չեմ խոսած, խմել եմ շուտ հելել եմ։ Ուղղակի տենց ընդունեցիք առաջարկը, մտաք այդ մարդկանց տուն, սուրճը խմեցիք, դուրս եկաք։ Այո։ Առանց որևէ բան փոխանակելու։ Չհարցրեցիք անուն, ով է։ Դե ճանաչել եմ, անուն գիտեմ։ Այսինքն դե ընկերոջս տուն 10 ընկեր էր, այդտեղ գալիս է, ճանաչում է։ Ինքան ընդհանրապես որ հելում է վերև, ավլը մեր տեկան բալկոնից նայում է։ Չիլեմ դնաց հետո։ Առհասարակ շատ զույգ էր ծանոթանում հենց սուրճի սեղանի շուրջ։ Ձերս ծանոթությունը, հա՞, կոչենք սա ծանոթություն, անկախ նրանից, որ դուք իրեն հերակա գիտեիք, ով էր որտեղից էր։ Շարունակություն ունեցավ, սկսեցիք շփվել։ Հա։ Ու շփվել եմ։ Ամերա 5-6 տարի, եթե ավել չէ, 5-6 տարի շփվել եմ։ Դրանից հետո շփվում էի Թաքուն էինք շփվում։ Ահա։ Դպրոցը է թմել, այդ մեի դպրոցում հանդիպում էինք, զրուց էինք անում Թաքուն։ Ունդան ցեթուն նշաններին նշանից հետո արդեն շփվում էին, գնամ գալիս էին։ Տենց։ Երբ եկավ են կետը, որ վերջ Թաքուն հարաբերությունները մի կողմ են դրվում եւ անցնում եք հարաբերությունների օրինական փուլի, ամուսնություն։ 2005-ի թվի դեկտեմբերին նշանը դրինք, հունվարի 4-ին բերի տուն, 2006 թվին ամուսնացանք ու հարցնիկ չեն կարել։ Զաքսավորվել եք։ Զաքսավորվել ենք։ Մի երկու ամսից հետո գնացինք Մոսկվա։ Երեխես Մոսկվայա ծնվել։ Գործի բերումով եք գնացել։ Հա, գործի բերումով, որ աշխատեմ ընդդե մի հարց լուծեմ։ Ու տենց ընդդե չաճովավ, ծնվավ երեխան, բայց գործես չաճովավ, կային մարդիկ օգնին, վերադարձ հայրենիք արին, վերադարձ հայրենիք։ Ուստի ստեղծեցի կյանքս ապահով եմ իմ ընտանիքը։ Ու շարունակի աշխատել գազի զապրավկեն, աշխատեցի եկաբան հետ, քցի ամեն ինչ անում էի։ Ինչ դա գործնական առումով, իսկ անձնական առումով ձեր հարաբերությունները ինչպես է։ Մի տարի տարու կես նորմալ է, նրանց հետո անդդ իա լեզուն, սուտ խոսալը, խափելը։ Լեզուն ասածը ո՞րն է։ Լեզվանի էր։ Այսինքն ձեր հայ ինչ էր ասում պարզապես։ Հա, դաժե լելա տենց։ Շատ լեզվանի է, էլ է, դաժե ցակներություն ո՞ր հարցերում օրինակ կարող էր Երևան նրա ինչպես դուք եք ասում լեզվանի լինելը։
Դե եթե չլսի։ Ինչ էիք ասում, որ չեր համաձայնում։ Դա շատ վաղ, ասինքն երախոն ծեծելու համար էլ էր։ Խոսում էի, հերչ էր տալի խոսում, շատ դեպքեր այլ։ Այսինքն արգելում էիք երախային ծեծել, թե ասում էիք ծեծի երախային։ Չէ, արգելում էի։ Ես ամենից չէի սիրեմ, որ երախու գլխին խփում են։ Ես մի երկու անգամ իր գլխին խփել եմ մորտեմը։ Սլեմ լավա։ Երախու գլխը խփելու համար լավա, բայց ի՞նչ անեմ։ Ասում եմ գլուխը դու պատին։ Ինչ պետք է անես։ Երախու գլխին չեն խփում։ Խոսում խոսում պտպտ բա մամա ձե ինչ անեմ, քել ինձի կուտի, ինչ կանի։ Իս մաղջի ջան, լեզուդ քեզ քաշա։ Ու չի հարմարվում։ Իասուտ խոսալի յան խափելը։ Ձեր լուսահոգի մայրը, ինչպես դուք եք ասում, հա, հարսին բնորոշում էր որպես խորամանկ աղջիկ, ինչով էր ինքը խորամանկ, այսինքն այդ ինչ հարցերում էր, որ խորամանկությունը դրսևորվում էր իր։ Անչունեմ ասել, սովորող աղջիկ էլ է, քելացի աղջիկ էլ է, բայց ուղղակի կյանքը չդասավորվավ իր այդ։ Լավ, հիմա շատ ընտանիքներ կան, որտեղ, չգիտեմ, այնուամենայնիվ ջուրը նույն առվով չի հոսում, բայց ձեր ջուրը կարծես այնքան չի հոսում, որ վարարել է ձեր ամուսնական գետն ու հասել մինչև երկրի գլխավոր թոքշոուի տաղավար։ Պատճառը ո՞րն է, այդ ինչ ըստ ձեր ճակատագրական սխալները իրեն թույլ տվել ձեր նախկին կինը, Մարիամը։ Դավաճանությունը տեղի տալ ու կասկածել դավաճանումը։ Դավաճանություն ասվածը ձեր աչկերով եք տեսել, թե օտար աչկերն են, ում վերանել եւ հասցրել է ինֆորմացիան։ Զգացել եմ։ Դե լսել եմ էլ, բայց զգացել եմ, որ պատիժում կանած եմ էլ, զանգեցսի ուրես, բա մանկապարտեզն եմ։ Ահա։ Դասի արի։ Դե պատիժից նայեմ էի, մանկապարտեզ դռնից լոպտելնի շենքերի կողմից էր գալի։ Ձեզ կողերը նայելով ու վազելով։ Եկավ հասպաձե զարմացավ, դաժե ես պայծեսն էի։ Իսկ մեն էս քս խափեմ։ Մանգապարտից էս այն կումից էս գալի, ուր դու ես գալի։ Մնաս մնաս բա Էշմիածնից։ Էշմիածնին ի՞նչ կա։ Գնացել էի գործերով։ Բախի խափիր, ասում ես մանգապարտից եմ գալի։ Պատասխանը չիմացա, պտենց։ Ձեր կինը նաև ասում է կասկածամիտ է եղել, պարբերաբար ձեզ է ստուգել, անընդհատ զանգել հարցրել է, ուր է, ինչ է։ Որ, այո։ Ինչի։ Որտե՞ղ է, չգիտեմ, դե ժայնանում է, ես էլ էի ժայնանում, հերիք, ասենք դե վարորդ եմ, շում եմ ռուլի վրա եմ, զանգեր։ Ո՞նց ես, ինչ կա, կամ խոսքի ուր ես։ Ասում եմ գործ եմ, ասենք մարդ էլ հիմա գործի, ես գործ եմ։ Դե բայց կինը կարող է, չէ՞, օրինակ կան ամուսնու զանգել հարցնել որտեղ ես, ինչ ամեն անգամ 5 րոպեն մեկ 10 անգամ կարող ես այն։ Դե 5 րոպեն մեկ չէ, 5 րոպեն վեր են աշխատանքի ընթացքում շեղում է։ Ես որ այսինքն ոչ մի լուրջ հարց չեր տալիս, ամեն անգամ 5 րոպեն մեկ ժամ։ Չէ, լուրջ հարց չեր տալի։ Ո՞նց ես ուր ես։ Չէ, ես ասինքն շատ ասին չէի, բայց եթե չէի բռնես իրան կասկած կար, բայց ասինքն դեր չեր տալի, որ զանգել, ասինքն զանգերը ինձ անհանգստացնում էր։ Ես նեղվում էի։ Եթե ես գործի եմ գնացել, գործից ես ասում եմ գործ եմ, հարմար կլինի գզանգեմ։ Էլի զանգում էր, չխայնացնում էր, համբերությունս ելնում էր։ Կարճատև դադարից հետո շոկային բացահայտումները արջևում են Սահակի ընկերոջ աչքի առաջ, միևնույն ժամանակ աչքից հեռու, դավաճանությունների մասին կիսաբաց լուսամուտներից ներս։ Հեռու չգնաք, սառը ցնցուղը դեռ արջևում է։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք։ Դուք դիտում եք Կիսաբաց լուսամուտները, մենք վերադառնում ենք հեռուստատեսային եթեր, հիշեցնելով ձեզ Կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամի մասին։ Մենք այստեղ ծել ենք, որպեսզի միասին կարողանանք օգնել այն ընտանիքներին, ովքեր դժվար կացության մեջ են եւ մեր օգնության կարիք ունեն։ Այս պահին էկրանի ներքևի հատվածում դուք տեսնում եք կոորդինատներ, որով կարող եք անվանական դրամական փոխանցումներ կատարել այն ընտանիքերին, ովքեր մեր տաղավարից հայտնվել են ձեր ուշադրության կենտրոնում։ Վերադառնալով տաղավար, հիշեցնենք, Սահակ կենտրոնանանք, եթե դժվար չի, դավաճանությունների վրա։ Ինչը ձեզ վերջնական
գուցե կարմիր լույս վառելու հնարավորություն տվեց կասկածի առումով դավաճանությունների վերաբերյալ։ Ու սկսի հետևելը։ Հետևեցի մի անգամ ընկերուտուն, մի անգամ բռնսի գինի խմելով ընկերու հետ, այդ տղու հետ։ Մի քանի պայծես տենկոմ էր մնում։ Եա ընկերուհին գնաց Մոսկվա ամուսնու հետ, քուր եկավ Հայաստան, Մոսկվա էր, տան տերը։ Ու որ զգացի, ես այդ տղուն ճանաչել եմ մի ամիս, ճանաչել եմ, բայց մի ամիս եմ շփվել հետը։ Ինձ իր նետ նոմերներով զանգ, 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 այդ տղեն կողս էր։ Բա ով ասում եմ, չեմ մանեմ, երբ նոմերով զանգում են, մի 3-4 վարկյան պահում են, անջատում են։ Ու պատահական բաց համարով զանգ եկավ, էլի անջատին։ Զանգի հետ չպատասխանին։ Բա ով ասակ, ասում եմ, չեմ մանեմ, բա ուզում ես իմանամ, դուր համարը զանգեմ իմանամ, ասի վերցրու, տվեցի, անցավ 2 օր, տեսանք, բա սակ, ինձի հրավիրել են, խոսացել եմ հետը, հրավիրել են ինձի միաստուն։ Բա զանգեմ, տես, կարող է գիտեր, ասինքն կուրսի էր իմ պրոբլեմները։ Բայց ով էր այդ տղան։ Չեմ ուզում անունը տամ։ Անունը մի ասեք, ասում եք մի ամսվա ծանոթ էինք եւ ինքը ձեզ նման լավություն է անում, հա, փորձում է հասկանալ ինչ է կատարվում հեռախոսի զանգերի հետ կապված ձեր կյանքում։ Գտակ ով էր վերջը զանգարողը։ Ա, ով էր։ Մայրամը։ Լավ, այդ տղան ու անունը չեք ուզում ասել։ Պայմանավորվածության առաջարկ է ստանում, չէ՞, Մարիամից։ Որն է եղել նպատակը հանդիպման։ Նպատակը ինչ որ գումարային հարցեր կար։ Ես որ բռնս, որ մտա, գնացի, ասինքն զգացի, որ ես տղեն հուր այդ է, մի անգամ էլ, մի 2 օր էլ անցավ։ Հետևել եք։ Հա, մի անգամ տեսա գինի դրած այդ տղու ավտոյի մեջ, բայց ես ու ես այդ թեմ, բա հրավիրել են, այդ թեմ ընդե։ Փաստորեն տարիներ անց սուրճը գինի դարավ։ Եթե իրգունը հետևեցի, ասի լավ, թոմի 20 րոպե անցնի, կես ժամ անցնի, եթե հետևիս կիմանամ, ավելի պարզ։ Գնացի ընկերուն, տունը մարդ չկար, գնացի ընկերու տուն։ Էլ լսա երեխեքի ձենը, հասել եմ դրան մոտ, լսա երեխեքի ձենը, ասի դուրը խփեմ։ Միջով դուրը խփել է դրան դեմն է, ձենները լսա։ Բա այդ աշիկը ասեց, մայրամիկ, հելը բալկոմը զրուցարեք։ Ստել դուրը չխփի։ Ասի որ խփեմ, կարա չբացեն։ Ժամը 8-ի կոմերն էր, միջև ժամը 10-11-ը ես սպասել եմ, բայց ես դեռ եփեն դուրս ելնելու։ Անտած, ասենք, այդ համարը տղու զանգում է, բա ուր ես, բա տունը քնած է, բա գործ ունեմ, հետո բա թե մնա վաղը կխոսան։ 5 ժամ գինի էին խմում։ Չեմ անեմ, զրուց էին անեմ։ Կարո՞ղ է։ Ու վերջնական դուրը բացեց երեխեքը։ Բացեցին ու ես մտան ներս։ Մտան ներս, տեսա, գինին դրած, զրուց են անը։ Ճղայնաց այդտեղ, խոսքի բարկացա, տողի հետ իջան ներքը մի 2 զրուց արի, ասի ես քեզ բան չունեմ ասելու, եթե ինքը թասիբ ունի, թո երթասիբը պահի։ Սա ասել տղային, ասի ես էլի ես քեզ խփեմ, կամ ես քեզ ինչի համար, կամ քե եթամ տահատվեմ, ինչի համար տահատվեմ, ում համար եթամ տահատվեմ, ես ասի ես քո բան չունեմ ասելու, Աստված քո հետ, Աստված իա հետ։ Իսկ տղամարդկանց հանդիպումները, սակ, տղամարդկանց հետ հանդիպումները ձեր կնոջ դեպքում, ձեր երեխայի աչքի առաջ էր տեղի ունենում։ Դե, ասինքն մեր շատերը, մեր 2 ամիս հետո ապրում է, դե գործի, գործի տուն, բայց ասինքն իմ երեխուս չեմ լսել տենց բար, ու մի ամիս ամսուկես կռիվ ենք, մի ամիս չենք խոսում, այդ կռիվենք անեմ, մի ամիս ամսուկես բաժան ենք ելնեմ, էլի միանը, մենք բաժան, մենք միանը, մենք մի քանի անգամը տենց,
երեխեն հիվանդ է, երեխեն տակություն ունի, զանգում էր, կամ խոսքը երեխեն ասում էր, պապա կարոտել է մարի։ Դա ժամանակին էր, թե ինչ է պատմում երեխան, մենք դեռ կհասկանանք, իսկ հիմա ուզում եմ ձեր մայրիկի ընկերուհուն հրավիրել տաղավար, ով քաչ ծանոթ է այս ամբողջ իրավիճակին։ Տիկին Ռուզաննան է գալիս կիսաբաց լուսամուտներ, դիմավորեք։ Բարի երեկո, Տիկին Ռուզաննա, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Երբ եք առաջին անգամ տեսել Մարիամին։ Ծանոթացել եմ 2008 թվականից, եւ ընտանիքի հետ եմ մտերի մեղը, եւ իր մայրիկի, եւ իր հայրիկի։ Ինչ տպավորություն թողեց ձեզ վրա Մարիամը։ Շատ վատ։ Ինչու՞։ Կարելի ասել, որ անհավասարաչափ, ահագին, ոնց ասեմ, մի քիչ լեզվանի, նույնիսկ սկիզբուրի հետ խոսելուցել էր ինքան հավասարաչափ։ Այսինքն որտեղ էր անցնում այդ չափ, այս ի՞նչ հարց կարող էր լինել, որ դուք հիմա նման հայտարարություն եք անում նրա։ Ես միայն մի կարծիք ունեցա, որ ինքը լավ մարդ չի։ Առավել եւս ինքը հարմար չէ Սահակին։ Առավել եւս, որ իր ծնողներն էլ համաձայն չեն եղել իրենց ամուսնությունը, իրանց ամուսնությունը շատ տարօրինակ հանգամանքներում է եղել։ Որն է տարօրինակությունը, եթե 6 տարի ծանոթ են եղել։ Ծանոթ են եղել, բայց ինքը նպատակ չի ունեցել ամուսնանալու։ Ես այդպես գիտեի։ Ինչն է պատճառը ապա եղել ամուսնության։ Հետո ինքը հանկարծ որոշում ամուսնանալ ծնողներին հակառակվելով։ Մինչև այսօր էլ իր հայրը դեմ է եղել իրենց ամուսնության։ Խոսքը Սահակի հորը։ Այո։ Մայրը, Մարիամը ինչ տեսակ մայր էր, ինչպես էր Միլենային վերաբերում։ Ճիշտ ասած, այդպես չեմ կարող ասել, տանը չեմ եղել, բայց որ երեխայի հետ ինքը գալիս էր մեր տուն, երեխան միշտ ասում էր, որ ես ուզում եմ քեզ հետ ապրեմ։ Մաման ինձ սիրում է, մաման ինձ ճնշում է, ես մաման չեմ սիրում։ Խնդրում եմ, միշտ ասում էր, խնդրում եմ, ինձ տար քո մոտ։ Ես ամբողջ ժամանակաշրջանը միայն դա եմ լսել երեխայից։ Մաչ գիտեմ։ Հիմա Սահակը քիչ առաջ պատմել այն մասին, որ պարբերաբար բաժանումներ ու նորից միացումներ, բաժանումներ ու միացումներ։ Ծնողները երկու կողմից էլ ինչ էին ասում այս ամենի վերաբերյալ։ Հայրը ուրախանում էր, որ վերջապես հասունացար, հասկացար, որ այդ կինը քեզ համար չի։ Ահա։ Մայրը դեմ էր ընկնում, ասում էր՝ «Դե ընտանիքա երեխա կա»։ Ամեն ինչ անում էր, պայքարում էր, որ միանան։ Բայց նույն ժամանակ կինը պարբերաբար ամբողջ այս տարիների ընթացքում միայն դա գիտեմ, որ պարբերաբար ինքը պատրվակներ էր գտնում հրաժարվելու Սահակից, բայց չգիտես ինչ հանգամանքներում ըստ երևույթին իր բախտը ինչ որտեղ չէր վերում, անմիջապես պատճառներ էր գտնում նորից վերամիավորման։ Այև այսպես շատ հաճախակի։ Իրանց ընտանիքը կարելի ասել կանգնած է եղել փխրուն ավազի վրա։ Լավ, մենք հասցրեցինք Մարիամի որոնումների ամբողջ ընթացքում գտնել ամբողջ գերդաստանին, սկսենք թերևս քրոջից, Նայրայից, հա, տեսեք ինչ են պատասխանում մեր հարցերին։ Ինքը չի ուզում, որ իմ քուրը երջանիկ լինի, գոնե այս երկրորդ անգամ։ Ինքը բոլոր քրոջից ընկերուհիներին է տենց ասել, ես այնպես պետք անեմ, որ նորից քանդվի։ Դաժե ինքը Միլենային է, լնենց բարերով է խոստում ներսվե, Միլենա ջան, դու գրկտող մամային արտակին ժղայնացրա, մաման արտակի հետ կկրվի, խիեսին աղջկան բան ասում, արտակն էլ մամայի հետ կկրվի, տենց ասմա նորից իրան կբաժանեն, ես կմամային կարնեմ, էտ էլ երեխեն ամեզ պատմում, բայց շատ ուշ, մտացում էինք խանդումա, բայց էտի հիվանդագին խանդա կարելի ասել, տունն էլ վերցրեցին, որ համերաշխլեն, տեսանք չէ էլի մի սթիզ բանից կռիվ, կռիվ, գիտեք ոնց որ ռզիկի նման, հասկանում եք, այս երկրորդ ամուսինը անունը Արտակա, Արտակը հետը խոսած, ասում էր, թույլ են տարի, արի աղջիկա տար, մենակ մանանին մի զանգի, իմ համարին զանգի, այս ժամանակ, որ քրոջս հարցում էինք, մանան հոչի խփում, դաժե ասում էր, չէ, հետո այս վերջեր սայքուր ասում էր, խի ասեի, որ մաման իմանար նեղվեր, ընկերուհիները, որ ասում են, ոնց Սահակ, որ դու մանանից բաժանվես էլի կառնես, ասում ախր տենց բան հնարավոր, որ տղամարդը կուզի նորից միանա կնոջ հետ, որ երկրորդ անգամ ամուսնացել է, չենք հասկանում, այս առաջ ասում էին կարող է երեխուն սիրում է, ուզում է էլ երեխուն, բայց չէ, ինքը Լենանել էր, որ մի օր իմացել էր, որ էլ իր պապան չի ուզում իրա
Հերն ասել էր, էլի, ազիս, արի, ես կպայեմ շապակ ծիրակի, ասում էր, մոր քուր, մամ, ես այս կեմ հասկանում, որ պապան իմ ոգտագործում էր, ասմա։ Ձեր երեխան 9 տարեկան է, չէ՞։ 8 տարեկան, կլինի 9 տարեկան։ Ահա։ Հետաքրքիր է, որ նման մեծական դատողություններ է անում։ Ձեր քենին ձեզ հաճախ է ղզիկ անվանում։ Սա առաջ անգամ եմ լսում։ Ահա։ Լավ, ի՞նչ մեկնաբանություններ կտակ ձեր քենու։ Բան չունեմ ասելու, Աստված իանց հետ։ Ես բան չունեմ իան ասելու, իրոք չունեմ ասելու։ Թո իմ երեխեն թե կմնա իամոր, եթե մնաց իամոր, թո ապով լինի, քիչս հանգիստ լինի, քանի որ մեր չունը։ Լավ, ինչպես տեղի ունեցավ ձեր կնոջ երկրորդ ամուսնությունը Արտակի հետ, որը կարծես ինչպես քենին է ձեր ասում նախքին երջանիկ է, որն էլ ձեզ հանգիստ չի տալիս։ Խուզվելու կարիք չկա։ Բանչունը մասելա։ Չկա ուղղելու կարիք, ցավ։ Արի իրականում հասկանում իրավիճակը։ Դու ասում ես, որ մայրիկի վերաբերյալ քո դուստրը պատմություններ էր պատմում արդեն այսօր, ինչ ի հակառակ քենուտ ասացին, որ գնում է պատմել, որ ես հասկանում եմ, որ պապան ինձ օգտագործում է, լարում է քո մայրիկին։ Ճանկում չեմ օգտագործել երաշյան։ Վերևը, քանի որ ես որ մեր չունեմ, ես հասկանում եմ, ինչա մայրը բայց ինքն է լարը իմ դեմ, ինքն է տավե ինձ իմ միլիցեքի ձեռը, իմ թուրտերը գիտի, որ իմ է։ Մի հուզվեք, ներեպություն, Սահակ, վերադարձեք, հասկանում եմ ձեր հոգեվիճակը, բայց բացարձակ հուզվելու կարգ չկա, տիկին զինա։ Սահակյան, ճիշտ ասած, եթե դուք մեկ րոպե ինձ ուշադիր լսեք, ես ձեր շատ կարևոր բան եմ ասելու, եթե նույնիսկ դուք երեխայի ներկայությունը ձեր կողքին փորձել եք օգտագործել, ինչպես ձեր ընտանիքի բարեկամը ասեց, վերամիավորվի, դա շատ տղամարդկային քայլ է եւ ոչինչ չկա դրա մեջ։ Այսօր ամբողջ աշխարհը երեխաների փաստը ընդունում է միանշանակ։ Այո, եթե երեխաներ կան ընտանիքում, երկու կողմերն էլ պետք է շատ ներողամիտ լինեն եւ դա ավելի մեծ կարծիք է, քան նախկինում այն կարծիքը, որ երեխաներ կան, բայց միևնույն է, իրար չենք սիրում, պետք է բաժանվենք։ Սերը միշտ ձևափոխվում է։ Այսօր շատ ենք սիրում սիրահարված, ենք վաղը շատ ենք իրար ցանկանում, իսկ մյուս օրը մենք ապրում ենք, որտեղ մենք ընկերներ ենք, բարեկամներ ենք եւ երեխաներ կան մեր մեջ։ Դա ձեր մեծությունն է։ Թեկուզ որ մի փոքր երեխայի ներկայությունը դուք շահարկել եք ձեր ընտանիքը նորից կազմավորելու համար։ Իսկ այն, որ դուք այսօր հուզվեցիք, կարծում եմ, որ ձեր արցունքները վաղաժամ են։ Երբեմն ճակատագիրը մեզ մի ուժեղ ապտակ է տալիս, բայց հետո այնպիսի նվեր է անում։ Գուցե ձեր կյանքի իսկական ընկերոջը դուք հիմա եք հանդիպելու։ Դուք հիմա եք գտնելու այն միակ կնոջը, որը ձեր համար եւ լավ կին կլինի, ձեր երեխայի համար լավ մայր կլինի եւ լավ ընկեր։ Դուք երիտասարդ եւ շատ համակրելի տղամարդ եք։ Ինչու եք արցունքներին դիմում։ Ամեն ինչ անցած չէ, դուք այնքան ճանապարհ ունեք ձեր արջևում։ Հետո ինչ, մի կինը ձեզ չի հասկացել կամ ձեզ դավաճանել է։ Բոլորս էլ պատրաստ ենք ինչ որ մի պահի զգալ, որ մեզ դավաճանել են, եւ ոչ միշտ ենք դրա համար խոր արցունքներ թափում։ Նայեք դեպի ապագան, դուք կգտնեք այն միակ կնոջը, որը ձեզ արժանի կլինի։ Դուք հանգիստ մարդ եք։ Սահակի հետ ամուսնալուծությունից բացարձակ չընկճված փոքրիկ դադարից հետո Մարիամը կխոսի ու կպատմի ամեն ինչի մասին։ Այդ թվում նաև երկրորդ ամուսնությունը Արտակի հետ, ինչպես դասավորվեց։ Մենք կվերադառնանք մի քանի րոպեից։ Շնորհակալություն, որ ընտրել եք մեզ, դուք դիտում եք կիսաբաց լուսամուտները, մենք վերադառնում ենք, եթե նոր եք միացել մեզ, ծանոթացեք թեմային։ Սահակի ու Մարիամի շքամուտքում սկիզբ առած ծանոթությունը սուրճի սեղանի շուրջ սիրո կանխարգուշակությամբ բերեց։ Մեծ սիրով սկիզբ դրված ամուսնությունը դեռ երկար կապրեր, իսկ ծնված երեխան էլ ավելի կամրապնդեր։ Եթե կրկին սուրճի բույրով արփեցած տղամարդիկ չճոճեին այն։ Մարիամի հեռանալուց հետո Սահակը դստերը տեսնում է միայն խիստ անհրաժեշտության դեպքում։
Հայրական իրավունքները վերգտնելու նպատակով նա շտապեց երկրի գլխավոր թոք շոուի տաղավար, Սուրջ տղամարդու բույրով, կիսաբաց լուսամուտներից ներս։ Եվ այսպես ասակ նաև այս պահին տաղավար եմ ուզում հրավիրել ձեր մտերիմ ընկերոջը Արտուրին Հայրապետյան, դիմավորեք նա այսօր կիսաբաց լուսամուտներին է։ Բարի ձեզ։ Բարի երեկո Արտուր, երբ եք տեսել Մարիամին առաջին անգամ, ինչ տպավորություն նա թողեց ձեզ վրա։ Մարիամն մեր զվարթնու շենքերից է, դեմ դիմաց շենքերից ենք։ Ես փոքրուց էլ ճանաչում եմ, գիտեմ ով են, ինչ են, ոնց են։ Լավ, ի՞նչ տեսակ աղջիկ էր Մարիամ, աղջիկ է։ Նախքան ամուսնանալը լավ է։ Դա ամուսնացածից հետո արդեն զգացի ես ինչ-որ մի բաներ կա, լսում էի, բաներ կա, տենում էի։ Ինչ եք օրինակ տեսել։ Շատ բաներ եմ տեսել, շատ բաներ եմ լսել։ Շատից մի քանիսը կառանձնացնեք։ Ինչ եք տեսել, էլի։ Իա մանգալը, իա սուտ խոսալը, իա կռիվանելը, ես իա հետ կռիվել եմ արդարժի խանութի մեջ։ Ինքը շորի բաժիններ աշխատում, ես մտել եմ գլխագի Մարեյանից։ Փոքր ա եղել, տարել եմ հետ եմ տվել, ինքը ինձ ճանաչելով իմանալով որ Սահակի ինգերն է, իմ հետ վիճել ա, եկա կռիվ ենք արել։ Գլխարկի պատճառով։ Գլխարկի պատճառով ինքը կռիվ սարքեց, հետ չեր եկալը։ Ես գլխարկը մի կողմ թողնենք, որտեվ այդտեղ տղամարդկանց հարցը։ Հիմա բան եմ ասում, դե համա հրաշ ջան։ Պաշտոն գլխարկը տղամարդկանց հետ կապ ունի։ Հա, հետո կռիվանելուց հետո, կռիվանելուց հետո, ահա։ Զանգեց մի հատ տղա եկավ։ Ահա։ Այդ տղի հետ հելել եմ դուս, ես եկա կռիվ ենք արել, խոսացել ենք։ Ոչ, վեճը բրծել ա, գնացել ենք։ Սահակին տեսել եմ, այդ տղուն ցույց եմ տվել։ Ասել եմ՝ «Իա կոմիտա բարեկամ, թե ձեր կոմիտա բարեկամ էս տղեն»։ Ամուսնացած ժամանակ էր այդ ամբողջը։ Հա, հա։ Սահակը տենալով արդեն ճանաչեց ով էր։ Որ գինին բռնեցել եմ խմել։ Հա, այդ նույն տղան էր։ Նույն տղան է եղել։ Տղեկ, ես կներեք էլի, ես չհասկացա ձեզ։ Մի րոպե, Սահակ ջան, դու տերնում ես քո կնոջը, տեսնում ես ինչ որ տղամարդու հետ։ Լավ հարց չես տալի, դու ով ես։ Դու տեսնում եք ձեր ընկերոջ կինը ինչ որ մի հատ տղամարդ է բերում ձեր վրա, կռվում է ձեր հետ, ինչ որ մեկին զանգում է, գալիս է, դու հարց չես տալի, դու ով ես։ Ինչ որ մի բան այդտեղ չի ստացվում, տղեկ։ Ես իմանալով որ Միակոմից է բարեկամ կամ աղջիկ։ Մի րոպե, իմ ընկերոջ կինը իմ հետ կռվեց, վիճեց։ Հա։ Հա։ Նախ ես չեմ թողի դրան հասնի, եթե նույնիսկ ինքը իրան պայի տենց, ես ուղղակի կպտտվեմ, դուս կգամ, ձեն չեմ անի։ Սկսեն կտերից։ Լավ, վիճեցի։ Ու զանգում է ինչ-որ մի հատ անծանոթ տղամարդ է գալիս։ Լավ, ես չեմ հարցնի, դու ով ես արա։ Ես այդ տղուն հարցրել եմ։ Որպես ով է ներկայացել։ Սիրեկանը։ Ինչ, հա։ Արդյոք ձեր համար նորմալ էր, որ ձեր ընկերոջ կինը ձեր վրա մի տղամարդ է բերում, ով էլ ներկայանում է որպես սիրեկան։ Դա հաճելի չի։ Ո՞նց հարցրեց։ Բայց մենք կռիվ ենք արել եկա դուս։ Հասկանալի է, դուք ձեր ընկերոջը դրա մասին տեղյակ չեք պահում։ Դե այդ բախտ արդեն մի ամիսեր չէին խոսում իար հետ։ Հետո եմ էլի նորից իրան տեսի, ասի։ Ու նորից բարիշում եք դրանից հետո։ Ա դե կռվում ենք, բարիշում ենք, դե զանգը մեր երախեն տակություն ունի, կարոտ է լագես։ Զանգը մեր երախեն ասում է՝ «Պապա, արի»։ Լավ, գնաց եկավ, միացակ բաժանվեցիք, մինչև վերջնական բաժանվեցիք, օրինական բաժանվեցիք, հանդիպեց նրան երկրորդ տղամարդը Արտակը։ Օրինական բաժանվել եմ 2011 թվի փետրվարին, 2013 թվի սեպտեմբերի սկիզբը, վիճվեցինք, առևտուրին կանեմ, վիճվեցինք, վերջնական թողի գնացի, էլի դե մի ամիս անցավ, ինքը ամուսնացավ։ Երեխան ու՞մ մոտ էր մնում ձեզանից։ Մոր մոտ։ Ահա։ Ու որ երեխուն տանը մեր ընդ երեխան դե եթում էի վեկալում էի աղջիկաս, ասում էր՝ «Պապա, չեմ ուզում եթամ ընդը»։ Ասում եմ՝ «Մամա, էտ ասա, թող չտանի, եթե չես ուզում եթաս, թող չտանի»։ Պապա, ասում եմ՝ «Ծեծը, մա վրես գորը, մա զորով տանը, մա»։ Տատիկս էլ ասում է՝ «Որդե մամա տնդել դու»։ Որ խոսում էի, ասում էի, ասում է՝ «Պապա, մի ասա»։ Ասում ես էլ ինձի ծեծը, մա։ Ամուսնա լուծությունը դու գրանցել եք դատարանում, այնտեղի անձակցություն։ Համաձայնություն եք եկել, որ ունեք համաձայնագիր հետագայում երեխայի խնամքի եւ ալիմենտի հետ կապված։ Ոչ մի։ Ոչ մի։ Մենք պանա ԶԱԳՍ-ը որ բաժանես մեզի, ասեց համաձայնեք երկուսը, որ ինչ որ խոսացել եք, ոնց պետք է անեք։
Իսկ ինչ էիք խոսացել։ Խոսացել ենք, որ երեխուն կանամ, տենա, ալումեն չի պահանջում։ Ու տենց, սաքսը բաժանեց։ Լավ, ինչպես է տեղեկանում ներողություն, որ ձեր երեխան մեր հանրապետության տարածքի դուրս է գտնվում, նրա նոր ընտանիքի ամուսնու հետ։ Ես 2014 թվականի հունվարի 7-ին մի աշխատանք ճարեցի։ Ահա։ Մտա աշխատանքի, ագի մի ամիս, փետրվարի 7-ին, չհարմարվա, ժամերին համապատասխան չէր, ուշ էի թմտուն։ Ես ասեցի, որ չեմ ուզում աշխատեմ, բայց այդ տասկում ես կիրակի օրերը այդ մեր երեխուն տեննալու։ Այդ մեր տեն մեր վերցն մեր հել մեր մանեի գալի։ Փետրվար 16-ին երեխուն տեսա, կիրակի օրը, բերի կիրակիրիկուն տուն, հելա մո տատիկի տուն, դու մի տասկում դպրոցել է այդ մեր գալի, հարցել մեր երեխեն գալիս է տասխեկից։ Ասմա չեր գալ երեխեն, ասլա կգամ խոսամ, անցավ մեր կոր իրեքոր միջև կիրագին 16-ը, թե մեր դպրոս գալիս է, մի անգամ էլ ասես գամ խոսամ, մի անգամ էլ բերմ էր, մի օր բերմ էր, մի օր չեր բերմ, մի երկոր բերմ էր, երկոր չեր բերմ։ Վերջին հանդիպումից մինչև իմանալը, որ երեխան հանրապետությունում չէ, այլ Ռուսաստանի դաշնությունում։ Փետրվարի 16-ից հետո չեմ տեսել երեխան։ Ինչպես իմացաք, բա ուր է երեխան։ Փետրվարի 23-ի կիրակի օրը գնացի դեթում շենքի հայատ, երեխայեմ խրգում վերև, որ ասեն պապատ ներքևն է, ի՞չի։ Պապիկը հելավ լուսամուտից, ասես գնացել են Մոսկվա։ Առանց ձեզ զգուշացնելու։ Առանց ինձ զգուշացնելու։ Բայց ինչպես է լինի դա հնարավոր, որ ծնողների մի կողմի համաձայնությունը չկա, երեխային կարողանում են հանրապետությունից։ Հայաստանի հանրապետում քաղաքացի մասին անձնագրի վերաբերյալ յուրաքանչյուր քաղաքացի կամավոր հիմունքներով կարող է ստանալ անձնագիր, ինչպես նաև անչափահաս երեխան։ Անչափահաս երեխանային պարզապես անձնագրի վավերականության ժամկետը սահմանվում է 3 տարի, եւ կա համապատասխան կառավարության որոշումը 2008 թվականին, որ ծնողների մեկի համաձայնության դեպքում մյուս ծնողը կարող է երեխային տեղափոխել այլ երկիր, սակայն նաև զգուշացվում է անձնագրային բաժնում, որ հնարավոր է, որ սահմանում սահմանապահների կողմից լինի կասեցում, սակայն դա հիմք չէ, դա միայն կարող է լինել այն դեպքում, երբ դուք համապատասխան մարմիններին գրություն հանձնեք, դիմում գրություն հանձնեք, որ դուք չեք ցանկանում, որ ձեր երեխան սահմանը հատի։ Տվյալ դեպքում դուք նման գրություն դիմում չեք հանձնել, այդ պատճառով մայրը կարող էր կամավոր ձևով երեխային հանձնել առանց խոչընդոտ։ Մայրը կարող է նման քայլի դիմել, շատ հետաքրքիր։ Ես ձեզ ասեմ, կոլի։ Այսինքն ուղղակիորեն ապահովագրվելու համար պետք է անպայման նման մի փաստաթուղթ ոնց է լինի սահմանապահներին հանձնել։ Կոլեգա, շատ սպառիչ, շատ հիշում եմ, թե պարս բացատրեց, թե իրավիճակը ինչպես է, եւ ուզում եմ ընդհանրացնեմ այս երևույթը, կան ամուսնալուծված զույգեր, որոնց թվում է, թե սխալմամբ թվում է, թե մեկը առանց իմ համաձայնության երեխուս չի կարա տանի։ Նման բան չկա, օրենքը սահմանափակում չի նախատեսել մեկ ծնողի ուղեկցությամբ երեխայի սահմանը հատելու համար, դրա համար երբեք պետք չի զարմանալ նման դեպքերի համար։ Եթե չեք ուզում, եթե նախապես մտավախություն կա, որ կարող է ծնողը դիմի հատ քայլի մյուս ծնողի անհամաձայնության դեպքում, ուրեմն պետք է ձեռնարկել քայլեր։ Ուրեմն պետք է համապատասխան մարմիններին հայտնել դրա մասին, որ ես առարկում եմ, որ իմ երեխան մյուս ծնողի ուղեկցությամբ ապահովագրելու, այո, ապահով լինելու համար։ Ես ասում եմ, ավելի լավ, քան կոլեգաս ներկայացրեց, սա ընտանեկան օրենսգիրք, օրինակ, եւ Հայաստանի Հանրապետության եւ Ռուսաստանի Դաշնության նման սահմանափակումներ չի նախատեսում։ Մեկ ծնողի ուղեկցությամբ երեխան կարող է հատել սահմանը եւ մյուս ծնողի համաձայնությունը բնավ չի պարտադիր չի։ Պարզապես որոշ երկրներ կան, օրինակ Էմիրատներում, որ առանց ծնողի թույլատրության չի կարելի սահմանը հատել։ Դա արդեն տվյալ երկրի օրենսդրության համապատասխան, իսկ Հայաստանի Հանրապետության օրենսդրությունը թույլ է տալի մեկ ծնողի ուղեկցությամբ երեխային սահմանը հատել։ Գնահատեք, նույնիսկ այն դեպքում, եթե զույգը օրինական բաժանված է։ Այո, այո, նույնիսկ այդ դեպքում։ Եվս մեկ փոքրիկ դադար, որից հետո մենք վերադառնում ենք տաղավար, փորձում լսել Մարիամի մորը, ինչ է տիկին գեղեցիկը պատմում ստեղծված իրավիճակի մասին, որտեղ է այսօր Մարիամը։
Շնորհակալություն, որ մեզ հետ եք, դուք դիտում եք կիսաբաց լուսամուտները։ Վերադառնալով տաղավար, առաջարկում եմ միանգամից լսել մեր զրույցից հատված Տիկին Գեղեցիկի հետ, ով Մարիամի մայրն է։ Մայկական քննիչներն ասեց խաղումը որպես սրտացավ հայրի, կինոները ոնց են սրտացավ որ ձեր տանում։ Հայի հետ կապված մեր տանից եք է տարելա ու ես ասել են, եթե հետ բերելու գործենի կտանես կտաս մորը, իմ մոտ չբերես։ Որ երեխեն ոնց էր մող կտոմ չեր ուզում գնաս։ Ես եմ ասել, Միլենա ջան, գնա, խելագարհերը չենքի կողքերը պլյոններ չանի հանկարծ։ Այդ ինքը պրոստո Մարիամիկի կյանքն ա ուզում խորտակ, ուրիշ ոչ մի բան։ Կայրան բաժանված են իրան երեխեն ապել, գալինա հիմա թողանայի տանի բերի, ուրիշ ոչ մի բան։ Սիրմա ու սիրելա, էսերը ֆուֆույա։ Ապես սեսիկա, եթե պիտակավորը մախիա երեխո հետևի պնգած, չի ասում, որ ես իրան սիրում եմ, շատ բավար է բռնացրելա, ուրեմ է շայնի, որ առաջ անգամ բռնացրելա, եկոտ երոտ անգամ էլ հետևից գնացրելա, որ նոն տրամացրելա չեն շալին, եթե կնգան մի անգամ պեսը ուրիշի հետ, ու հաջոտ անգամ հետևից գրիմը նորից միանումա։ Իսկական տրամացի, եթե կնգան տենումա, որ կինը մանե կողա, թե քո մայրը տինը հեռանումա։ Մենք հիմա կարող է իրարեխուն ենքան բաներ սովորացնի, ենքան բաներ, ու ասիմի լուսյան սենց կասեց, կասեց մամա զորովա տարե, մամա դեղախմացրի, կնացրի մամա սե, ինքը լես տրամաց ամեն ինչ ընդունակա։ Դե ինչ ուզում թող մնա հոր մոտ, ես նմեզ ոնց հայրեխուն բորբոք է, ես կյանքը մերացը, ոնց հայրեխուն բորբոքում։ Հիմա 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 չուզում զանգի, նույս ընգնի խոսակցյունների մեջ, թող ենքան պահի, երբ քեզը գտա թող են ժամանակ էլ բերի։ Միլիցիաների մոտ, Միլենային հացրեցին, ասեցին ինչի քեզ գնում բա մամայի մոտ։ Միլիցիաների մոտ կանգնեց երեխեն ասեց պապաս ասելա, եթե մամայիս մոտ գնաս, միլիցիաներին կմոտեն կլսեն մի հատ մեր շոկի մեջ։ Նման ձևով ինքը երեխուն շանտաժիա ենթարկում ու իրան պահում ա կողքը։ Սա ձեր զոքանչի մեկնաբանությունները, խնդրեմ։ Միանշանակ, դա Սահակի արտահայտությունները չի, նրա լեքսիկոնում նման խոսակցություններ գոյություն չունի, միանշանակ լավ կլիներ, որ երեխան այստեղ լիներ ինքը անձամբ խոսել, եւ ինչու ինքը չի այսօր ներկայացել, եթե այդքան ինքը համոզված է իր որոշումների մեջ, համոզված եմ, որ ինքը խուսափել է այստեղ պատասխանատվությունից, խուսափել է այսքան մարդկանց ներկայությամբ ճշմարտությունը խոսելուց, բնականաբար մարդու դեմքից երևում է նրա ճիշտն ու սուտը։ Մարիամին բոլոր կողմերը, թե քույրը, թե մայրը եւ թե մնացած բոլոր օղակները, որոնց միջոցով մենք փորձում էինք կապ հաստատել Մարիամի հետ մեկնաբանություն ստանալու համար, նրան պարզապես մեզանից հեռու էին պահում։ Հաճախ է, որ Մարիամի փոխարեն պատասխաններ տալիս են նրա մտերիմները եւ ոչ նա։ Զանգելուն եւ բոլոր հարցերին։ Մարիամը ոչ մի ձեւ կապի դուրս չեկավ եւ ոչ մի մեկնաբանություն չտվեց։ Իարաս քայլերը, իամուսնու հետ ամուսնացել էր իամուսնու հետ։ Մարդը Մոսկվա էր։ Ինձի սապշենիա գրեմ, զանգում ինձի անհանգստացնում է։ Ինչ SMS-ների մասն է խոսքը, մենք հիմա հնարավորություն ունենք նաև էկրանին տեսնելու, ինչ պարունակություն ունեն սրանք։ Այսինքն երկրորդ ամուսնությունից հետո ձեզ հետ դեռևս Ազիզով էր շփվում։ Ես գնում եմ Արտակի աղբորտուն, կապա ունեմ։ Զանգեցի, անհասանելի ես։ Ինչ առիթով էր ձեզ զանգում, որ հասանելի կամ անհասանելի պիտի լինեք։ Երեխու պահով։ Մեկ երեխուներ բերեմ, մեկ առանց։ Լսի, լակոտդ չեմ, զանգում եմ, հարց եմ տալիս, թռնում ես։ Անհասանելի ես։ Ձեզ նման պարունակությամբ SMS-ներ ինչ էր ուղարկում։ Ներկայությամբ։ Հրաշ ջան, չգիտեմ։ Չեք պատասխանել դրանից ոչ մեկին։ Դե ինքը գիտեր, ասինքն որ ես երեխուն ուզում էի տեն, այդ այդքան միլիցիացուն տալով, մի 5-6 անգամ միլիցեքի ձեռը տալով։ Երկրորդ ամուսնությունը, երբ արդեն գրանցված էր նրա մոտ, ձեր շփումը շարունակվում էր։ Այո։ Ինտիմ շփումը։ Մարիամի հետ։ Այո։ Այո։ Ամուսինը Մոսկվա էլ է, իմ հետ շփվելա։ Մի երեխուներ բերեմ, նստում էր ավտոյս մեջ, մեկ էլ Շփման տեսակը հասկացաք ինչի մասն ախոսում։ Այո։ Համ երեխուներ բերեմ, մեկ էլ գալիս էր, մեկ երեխուներ բերեմ, մեկ էլ գալիս էր, հետո սնա շփում էր ունենա։ Հիմ զարմանելու բան։ Որքան շրջ, այսինքն ինչ ժամանակահատված էր նա ձեր ու Արտակի ընդհանուր կինը։ Դուք մի կնոջ,
որը ձեզ դավաճան էլ, հա։ Նույն ձևի ինձ է դավաճան է։ Հա, ձեզ եմ ասում։ Հասկանում եմ։ Մի կնոջ, որը ձեզ դավաճան էլ մեկ անգամ, հետո դուք բաժանվել եք ու նորից այդ կնոջ հետ կապի մեջ եք։ Դուք հասկանում եք, այս դեպքում երևի թե ուղղակիորեն Մարիամին օգնել է երկրորդ ամուսնու պոզերն աճեցնելու համար։ Ես ոնց հասկանում եմ, Մարիամը ուղղակի սեր ունի այդպես, հա, անընդհատ ամուսիններ փոխելու եւ ես ուղղակի չեմ պատկերացնում։ Դուք տարբեր ռակուրսներ ասիրում, ինչ եք զարմանում։ Ես կուզենայի մի խորհուրդ տալ, եթե թույլ կտաք, տղամարդու մեջ պարտավոր է, որ պարտադիր է, որ լինի բնավորության ուժեղ գծեր, ուժեղ մարդկանց են սիրում, հարգում, ընդունում եւ ուժեղ մարդիկ են ուղակի դատապարտված հաջողության վրա։ Ես վստահ եմ, որ այդ կինը վերջինը չպտի լինի քո կյանքում, ու վաղը պետք է ինչ-որ աղջիկներ կանայքել կան, որ նայեմ այ լավ տղա է, այ սա կարող է հետաքրքիր լինի։ Վստահ եղի, այդ աղջիկներից ոչ մեկը չի մտածի, թե դու լավն ես, որովհետև կյանքում լինում են դեպքեր, այո, երբ որ գաղափարի համար, երբ որ վե նպատակի համար, լուրջ նպատակների համար, պետք է որոշ մարդկանց շպրտես քո կյանքից դուրս։ Եվ եթե եկել է այդ պահը, այդ առիթը, որքան էլ դա ցավալի լինի, որքան էլ դա դժվար լինի, ուղղակի պետք է կողնորոշվել։ Ես անում եմ եւ վերջացնում եմ։ Պարոն Մկրտչյան, լավ, ուշադրությունը ձեր հրավիրեմ Զոքանչի, նախկին Զոքանչի հետ հերոսուհին։ Իսկ Զոքանչի մասին ներերություն, հիմա ասեմ, դուք կշարունակեք ձեր խոսքում, ինձ թվում է կանրադառնաք նաեւ դրան։ Զոքանչը ասաց, թող տանի երեխային պահի ինչքան ուզում է եւ հետ բերի։ Բայց արի ուտես, որ երեխան եթե որոշակի ժամանակից ավել է մնում հայրիկի մոտ, գալիս են այցի, ովքեր ոստիկանները։ Ուրեմն ի՞նչ նպատակով են ոստիկանները դուրս ասել։ Պարզավոր է, տենց պիտի լիներ այդ Զոնքաչից ազատվելու համար, ես չգիտեմ, թե դու ինչ պիտի մաղարիչ անես, որովհետև նման Զոնքաչ չունենալը շատ ավելի լավ է, քան թե ընդհանրապես Զոնքաչ ունենալու։ Այդ Զոնքաչի ձայնից զգացվեց, որ դա ոստիկանության լավագույն բարեկամներից է, ճակերտների մեջ ասած։ Պետք է հասկանա։ Պարոն Մկրտչյան, ձեր բազում տարիների փորձը ինձ ստիպում է պարզապես վստահել ու հավատալ ձեզ այդ առումով։ Դա ենթադրություն էր, որը որ կարծում եմ շատ սխալ չպտի լինի։ Ուրեմն մարդիկ ունեն մտավախություն, բնականաբար, որ այդ մտավախությունը պետք է ունենային, որ աղջիկս ամուսնացել է, երջանիկ է այս տղայի հետ, հանգարցախ ելքը հանչանի, երեխու միջոցով երեխուն չտրամադրի մեր դեմ երեխուն, եւ դա նորմալ է, այսինքն դա նորմալ չի, բայց այս կնոջ համար դա նորմալ է եւ պետք է լինի։ Ես ուղղակի կուզենայի, որ դու ճիշտ ասած մի քիչ ավելի կտրուկ տրամադրվեիր, ոչ թե ընկներ երեխու հետ բերելու Հայաստան, որովհետև եթե այսօրվա վիճակով նյութական հնարավորությունները, աշխատանքային հնարավորությունները այնպես չեն, որ երեխայի համար նորմալ սնունդ, նորմալ ապագա, նորմալ ուսում, նորմալ կենցաղ ապահովելու այսօր մոր մոտ գտնվելով կլինի ավելի լավ, ես գտնում եմ, որ պետք է ստեղ գնալ զոհաբերության, պետք է հաշտվել այդ մտքի հետ, ոչ թե բոլորս էլ հասկանում ենք, հիմա կասեք, բա ոնց կլինի, հայրա, ջիգյարնա, չգիտեմ ինչ, եթե հաշտվել ես այն մտքի մեջ, որ այն մտքի հետ, որ աղջիկ երեխան ապրում է, դա դժվար բան է, ես ասեմ, պատկերացեք, ես ինքս աղջիկ ունեմ եւ մտածում ես, թե ոնց կլինի քո երեխուն ծածկելուց, ասենք, օտար մարդ մոտենա, դա հնարավոր բան չի, էլի, ասենք, մարդ խելագարվելու բան է, բայց եթե այդ մարդը բարոյական է, եթե այնտեղ արդեն կա կազմված ընտանիք, եւ եթե այնտեղ ստեղծված է այնպիսի իրավիճակ, որ այդ երեխային վերաբերվում են որպես սեփական երեխային, ինչը որ դու չհերքեցիր, ինչին որ հակառակ բաներ մենք ստեղ չլսեցինք, երևի կամ բաներ, սենց մի հասկացողություն կա, որը որ կոչվում է ստիպված իրականություն։ Երբ որ մարդու մի մատը չի լինում, այդ մատի վրա ոչ պրոտեզա հնարավոր դնել, չէ, ասենք, ոչ էլ կարելի է դա ինչ-որ մի կերպ թաքցնել, միշտ զրուցակիցները նկատելու են, դու ստիպված ես այդ իրականության հետ
հաշտվես եւ ընդունես այդ իրականությունը։ Այլ հարցը, որ այդ իրականությունը ընդունելով հանդերձ չկրկնել նույն սխալը։ Դատական կարգով ձեր իրավունքները վերականգնեք, որտեղ հստակ կարծում եմ դատավորը վճիռ կկայացնի, որտեղ հստակ կնշվի ձեր երեխաների տեսակցության օրերի քանակը, ժամերի քանակը եւ տվյալ դեպքում ոչ ձեր նախկին կնոջ մայրը եւ ոչ երրորդ մեկան չի խոչընդոտի ձեր երեխային այդ սահմանված ժամկետով ձեզ մոտ ունենալու։ Եվ կարծում եմ, երբ ձեր երկուսի դաստիարակությունը անհրաժեշտ է երեխայի կյանքում, եւ տվյալ դեպքում խորհուրդ կտամ եւ ձեզ եւ ձեր նախկին կնոջը, որ նման համաձայնություն ձեռք բերեք, որովհետեւ տվյալ դեպքում միայն ձեր մեջ վեճը երեխաների տեսակցությունը, գույքային վեճ այս դեպքում չկա, չնայած դուք նաեւ պարտավոր եք երեխային տալ ալիմենտ։ Ընտանիքը դա երկու մարդու համատեղ մեծ աշխատանք է, որտեղ ծնվում է երեխա, եւ այդ երեխան, իսեր Աստծո, պետք չէ որ երեխային օգտագործեն սեփական շահերը, պաշտպանելու սեփական շահերից դրթված, չգիտեմ, չի կարելի պարզապես։ Այո, ես միայնակ մայր եմ, իմ բալիկը իմ ազգանունն է կրում, բայց ես երբեք ոչ մի դեպքում ինձ չեմ թույլ տա եւ երեխային ստրեսի չեմ ենթարկի, որ նա իր հոր հետ չշփվի։ Մեր հայրիկը էստեղ չի, Մոսկվայում է ապրում, բայց նրանք շփվում են եւ հեռախոսով եւ Skype-ով, հիմա շատ հնարավորություններ կան։ Երեխան սիրում է հորը, հայրը սիրում է երեխային, եւ դա այդպես էլ պիտի լինի, անկախ նրանից, անկախ նրանից։ Այն որ դուք արդեն ձեր նախկին ամուսնուն կոչում եք դեռևս մեր հայրիկը, դա ինչ-որ տեղ շատ բանի մասին է։ Մեր անկախ նրանից ես ուզում եի վերջացնել, անկախ նրանից ես իմ կյանքը կդասավորեմ հետագայում, թե ոչ, երեխան պիտի ունենա մեկ հայր, չի կարող ունենա, այսա քո երկրորդ հայրիկն է, հիմա պիտի սիրես։ Հայրը մի հատ է, նույնն էլ մայրը։ Իսկ խնդրեմ, կարելի մի հարց տան։ Ես կյանքում չեմ իմ երեխուն լարը յամորտեմ, մեկ։ Երկրորդը, ես շքանով հանգիստ լնեմ իմ երեխեն ապահովա իր երկրորդ ամուսնու երեխեքի մոտ, տղա երեխեքի մոտ, քանի որ 4-5 տարի մեծ են եւ 6 տարի օտար երեխեք, ես ինչքան հանգիստ լինեմ, որ մի անգամ երեխուն խափեմ, ասում եմ, այդմեմ խանութ, ու այդմեն չկան, քանի ժամ կիսուրի մոտ մնալով ինչքան մնա, ջայել երեխեք ոչ սովորում են դպրոց, եթե աշխատում բերում են փողը տալիս են տիկին մայրամիկին, ինչով են զբաղվում, ինչ երեխեքից կսպասվի իմ երեխուն, աղջիկ երեխա, չպայքարեմ։ Զգացել եմ, որ կյանքը շատ ավելի հաճախ ենթարկվում է այն օրգանին, որը մենք սիրտ ենք ասում, դա այստեղ է գտնվում։ Եվ ես ուզում եմ, որ այսօր եւ փաստաբաներ, եւ ինչպես նաեւ դուք հիշեք եւ հասկանաք, այո, շատ ու շատ հարցեր պետք է լուծել մարդկային հարթության մեջ, որտեղ կան դատական գործեր, որ տարիներով շարունակվում են, եւ ահա պարադոքս, դատը գնում է եւ դատից ուրիշ դատա բացվում, այսինքն երբ որ կռիվ ես ուզում անես, այդ կռիվն անվերջանալի է, մի լսիր նրանց խոսքերը, դա հիմարություն է, մարդու մասին որպես օրենք պետք է դատել հենց կռվի ժամանակ, ինչպիսին է մարդը, ինչ կեղտ կա իր բերանում, ինչ օծեր են իր փորի մեջ վխտում, դա կռվի ժամանակ է իհայտ գալիս, պարզապես հեռանալուց հեռացիր, դու հեռացիր այդ մայրամից, այդ մայրամը քեզ ոչ մի լավ բանի չէ, բայց եղիր քո երեխայի կողքին, եւ դու կարգին տղա ես, հասկանում եմ, այսօր քեզանից պահանջում են ձիք մարդ լինել այն դեպքում, երբ որ քեզ շատ անգամ կոտրել են, տրորել են, բայց եթե երեխան մեկ անգամ ընկնելուց հետո վախենա եւ առատ չգնա, երբեք քայլել չի սովորի, քայլել սովորիր, սա է կյանքը, ամուր մարդ եղիր, ինչ եմ ասելու, համաձայն եմ, եւ ներողամիտ եղիր քո ընկերոջ հանդեպ, որը քեզ խնայելով, քո սիրող սիրտը խնայելով չի ասել այն կասկածները, որ ինքը բացահայտելա, գոնե որպես մարդ ես իրեն հասկանում եմ, բայց հավատում եմ, նա կարքին տղա է, երևի մի անգամ այդ տղայի մռութին հասցրելա, ուրեմն ստեղ մեր արգարժան իրավաբանները եւ հոգեբանը ամեն ինչը շատ ճիշտ ձևակերպեցին։ Չի ցանկանա խորհրդայի, դա իմ սկզբունքի մեջ չի մտնում, բայց իմ կարծիքով, հա, կոնկրետ իմ կարծիքով, գիտես ոնց, իրոք կյակա կյանքում պայեր, որ պետքա միանգամից կտրես այդ ամեն ինչը, ինչքանը քեզ հոգի հարազատա, պետք է կտրես, եթե չէ դու անանալու ես, հոգեպես նկատի ունեմ, ֆիզիկապես չեմ ասում, դու մաստեր նստած այդ աղջկանից խոսում ենք, այսպես դողաստում։ Չէ, ես դու սիրում ես իրան։ Չէ, չէ, ես կյանքում ես սիրում եմ մենակ իմ
սրբություն իմ ծնողներին։ Ես դավաճան մարդն ճանկում չեմ սիրի։ Ուղղակի թե իմ երեխենն է, որ ինձ էտ անհանգստացնեմ։ Թող հանգիստ լինի իմ երեխեն, թող իմ մոտ լինի։ Ես ճանկում չեմ կդրեմ, բայց հանգիստ լինի երեխեն։ Չի ասի պապա ջան, ծեծմա կամ պապա ջան, լացսնելով տանեմա չեմ ուզում էտ։ Ուրեմն կարելի է գտնել դրա, ասենք, այդ շփման ինչ որ համապատասխան ճանապարհներ, երեխայի հետ ասենք զանգարելու միջոցով, հանդիպելու միջոցով, բայց իրան կոնկրետ իր այդ բազմաթիվ, չգիտեմ, բնավորություններով, դեղ սիրականներով, դավաճանության հակումներով ուղղակի դուրս գցի քեզանից ու վերջ։ Գցել եմ։ Ինձ մի բան է հետաքրքիր, թե Մարիամը այս ամենը իր մասին լսելով արդեն հեռուստաէկրաններից, որ համոզված եմ բազմաթիվ պատմություններ է տեսել կիսաբաց լուսամուտներում եւ յուրաքանչյուր մարդ, որ նայում է, հասկանում է, որ ինքը երբեք սա իրենը չէ, սա իր կողքով է անցնում, ինքը երբեք այդտեղ չի կարող լինել։ Այարի ուտես, որ հարգելի հեռուստադիտող, երբեք մի ասեք, երբեք։ Ես էլ էի այդպես ասում։ Ես ուզում եմ, որ Սահակի դեպքում ամեն ինչ կդասավորվի այնպես, որ երակողմ երջանկություն կլինի Աստված բոլորի հետ։ Առողջ երջանիկ եղեք, կհանդիպենք շուտով, ցտեսություն։